1999 թվականի հոկտեմբերի 27-ը սպանվել է ազգային ժողովի նախագահ, վարչապետ, նախարարներ, պատգամավորներ եւ այդ բոլորի անվտանգությունն ապահովելը Սերժ Սարգսյանի աշխատանքային պարտականություններ։ Զենքը կա, վկաները կան, ամեն ինչ ձայնագրված, ամեն ինչ երևում է։ Հոկտեմբերի 27-ի սպանդը իրականացվել է ոչ թե օտարների, այլ հայերի իսկ ձեռքով։ Ես կասեմ, որ նույնիսկ, այսպես ասենք, գյուղի, այսպես հիմա մենք չունենք, բայց участковին այս գործը ի վիճակի է վճռականության դեպքում, ցանկության դեպքում բացել։ Այսօր ես ողջունում եմ հատնում երկրորդ հոկտեմբերի 27-ը կապ ունի բանակցային գործընթացի հետ։ Մասնավորապես տարածքների փոխանակման այդ հայեցակարգի հետ։ Դա հանցագործություն չէ անձանց նկատմամբ։ Դա հանցագործություն է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սերժ Սարգսյանը ազգային անվտանգության նախարար լինելու բերումով պատասխանատվություն է կրում հոկտեմբերի 27-ի մասին, առնվազն պետական պաշտոնյաների եւ մարմինների անվտանգությունը պատշաճ ձևով չապահովելու համար։ Որևէ տեղեկություն չենք ստացել նախապատրաստվող այդ ոչրագործության վերաբերյալ։ Հավատացնում եմ, որ եթե մենք որևէ տեղեկություն ստանայինք, անպայման անմիջապես եւ adekvat միջոցներ ձեռնարկեինք։ Կապիկություն էին անում, ասելով, որ այդ մարդիկ, ովքեր գլխատել են Հայաստանի Հանրապետությունը, ռոմանտիկներ են։ Եթե ինձ ձերբակալելով մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը կհամարվի ամբողջովին բացահայտված, ապա թող ձերբակալեն։